Նոր մանրամասներ են բացահայտվել նոյեմբերի 20-ին Լուսակերտի զորամասում մի խումբ քաղաքացիական անձանց կողմից զինվորականների հետ ընդհարման և երկու զինվորների վրաերթի ենթարկելու միջադեպի մասին։ Դեռ նախորդին տեղեկացրել էինք, որ միջադեպի մասնակիցներից մեկը քաղաքական գործչի ազգականը։ Ավելի ուշ հայտնի են դարձել միջադեպի մասնակիցների հետ կապված այլ մանրամասներ։ Նյուսեմ կայքի տեղեկություններով Լուսակերտի զորամասի մոտ նոյեմբերի 20-ին ժամը 19-ի սահմաններում տեղի ունեցած բազմամարդ ծեծկրտուքին մասնակցել է Մարիանա Կատնամթերք արտադրող ընկերության տնօրեն Տիգրան Վարդանյանի որդին և Հանրապետություն կուսակցության քաղաքորդի անդամ Սմբատ Այվազյանի ազգականը։ Կայքի աղբյուրների փոխանցմամբ Մարիանա ընկերության տնօրենի որդին եղել է Սպիտակ գույնի 07 OT999 համարանիշով Պոշկային եղեկին։ Հիշեցնենք, որ հիշյալ զորամասից նոյեմբերի 20-ի երեկոյան ռազմական ոստիկանություն ահազանգ էր ստացվել, որ քաղաքացիական անձանց կողմից վրաերթի է ենթարկվել ժամկետային զինծառայող սերժանտ Արմեն Սանթոյանը։ Պարզվել է, որ նույն օրը ժամը 19-ի սահմաններում զորամասի ժամկետային զինծառայող Նորակոչի Քարությունյանին տեսակցելու է եկել նրա եղբայրը Հայ Քարությունյանը ընկերների հետ Պորշկայեն և BMW մագնիշի ավտոմեքենաներով։ Նրանք ցանկացել են մտնել զորամաս։ Զինծառայողների հետ վիճաբանությունը վերածվել է ծեծկրտուքի, ինչի արդյունքում ժամկետային զինծառայողներ Գարուշ Վաղարշակյանը, Սամվել Խուդոյանը, Հարություն Սեթրակյանը մարմնական վնասվածքներ են ստացել։ Քաղաքացիական անձիկ դիմել են փախուստի, վրաերթի ենթարկելով զինծառայող Սանթոյանին, ով մարմնական վնասվածքներով տեղափոխվել է կենտրոնական զինվորական հոսպիտալ։ Մարմնական վնասվածք է ստացել նաև Հարություն Ռուբիկի Թորոսյանը։ Փաստի առիթով հարուցվել է քրեական գործ։ Բերման են ենթարկվել փախուստի դիմացներից 5-ը, 3 մեքենաներն էլ հայտնաբերվել են։ Որպես կասկածյալ նոյեմբերի 21-ին ձերբակալվել է քաղաքացի Արսեն Վարդանի Արիստակեսյանը։ Միջոցառումներ են իրականացվում միջադեպի մասնակից այլ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Մեր ունեցած տվյալներով մեքենաներից 2-ը գրանցված են հաղթանակ գյուղում։ Նկատի ունենալով, որ այսօրվա դրությամբ քաղաքացական անձանց կողմից կատարվող նմանատիպ գործողությունները եզակի չեն առաջարկվել և հավանության է արժանացել այն, որպեսզի մեր քրեական օրենսգիրքը ներառի նաև համապատասխան հոդված, որը կսահմանի քրեական պատասխանատվություն, զորամաս կամ զինվորական պահպանվող այլ տարածք սահմանված կարգի խախտմամբ մուտք գործելու կամ բնականաբար դրա փորձի համար։